Երբ որ մեծ ձյաձյա տարիքով, ասենք, չգիտեմ, 60 տարեկան մարդ սիգարետ այսպես ծխում ա ու իր խանութի դեմը գցում ա, ու իմ երեխեն դա տեսնում ա, դա շատ վատ սիգնալ ա։ Ես ինչքան էլ ինքս դա չանեմ, եթե դա նորմա ա, շատ դժվար ա այդ վարքագծին դեմ գնալը եւ չանելը, նենց ոնց որ նորմա։ Կօգնի՞ արդյոք կոպիտ կոմունիկացիան այդ հարցում։ Ես կարծում եմ, որ նպատակին չի հասցնում մեր։ Սա ինստիտուցիոնալ լուծում է պահանջում։ Եթե դու ուզում ես վարքագիծ փոխես, դու պետք է օրենսդրական մակարդակի վրա, հա, պայմաններ ստեղծես, այսինքն միջավայր փոխես եւ արժեքներ կրթությամբ։ Օրինակ, եթե դու օրենք ես ընդունում, որ ասենք, չգիտեմ, այս շենքում ծխել չի կարելի, եթե դու չես ստեղծում պայման, որը որ թույլ կտա ծխողներին փոխել իրանց վարքագիծը, հա, եւ քո ասածը նորմ չես ինքդ հետևում դրան, հա, այսինքն այդ օրենքի կիրառումը ոնց որ ցույց ես տալիս, որ ինքը ֆիկտիվ է կամ ինչ, եւ նաեւ եթե երրորդ կոմպոնենտը չես կրթում այդ մարդկանց, որ այդ ծխելը վատ է, ինչի է վատ եւ ինչի է հենց այս շենքում վատ, որովհետեւ պասիվ ծխել եւ մնացած այլ բաները, այդ երեք մակարդակից մեկը եթե բացակայում, վարքագիծը չի փոխվում։